Վալար Մարգուլիս ընկերներ, քանի որ դրակոնների պարը պատերազմի մասին խոսել եմ առանձին տեսանյութում, այստեղ կկենտրոնանամ հենց Էյգն երկրորդի վրա, իսկ պատերազմի մանրամասները կարող եք դիտել այն հղումը, որը կլինի նկարագրության մեջ։ Հետագա ամբողջ ինֆորմացիան զուգահեռվում է հենց այդ տեսանյութի հետ, ուստի եթե ինչ-որ անհասկանալի բան լինի, անպայման կդիտեք։ Այսօր խոսելու ենք Տարգարյան թագավորական դինաստիայի 6-րդ ու ամենաանհաջողակ թագավորի մասին, Վիզերիս առաջին Տարգարյանի ու Ալիսանթա Հայթաուերի ավագ որդի, Ռեյնիրա Տարգարյանի խորդ եղբայր, բոլոր ժամանակների ամենագեղեցիկ վիշապ արևային կրակի տեր, երկրորդը իր անվամբ, Էյգոն Տարգարյան, ես Ատան եմ, գնացինք։ Չի եղել աշխարում ավելի արյունոտ ու դաժան պատերազմ, ինչքան դրակոնների պարն էր։ Այդ պատերազմում կռվում են եղբայր ու քույր։ Էյգն երկրորդ Տարգարյանը ծնվել է ԷԳՀ 107 թվականին, 129 թվականին Վիզերիս առաջին Տարգարյանի մահից հետո միանգամից Էյգնի մայր, Ալիսենթան ու ամբողջ փոքր խորհուրդը համոզեցին նրան վերցնել հորական գահը Ռեյնիրայի ձեռքից։ Այդ ժամանակ դրակոնի քար ամրոցում գտնվող Ռեյնիրան իր երրորդ զավակին էր սպասում, արդեն Դեյմոն Տարգարյանից։ Թե Ռեյնիրան ու թե Էյգն իր կողմնակիցներն ունեին, բայց ամենավտանգավորն այն էր, որ երկու կողմերն էլ զինված էին վիշապներով, իսկ դա պայթյունավտանգ էր Վեստերոսի համար, այդպես էլ եղավ, այդ պատերազմից մնացած վերքերը տարիներով չսպիացան։ Դրակոնների պարի առաջին զոհը դարձավ դրամի վարպետ Լորդ Բիսբերին, ով հենց փոքր խորհրդի ժամանակ բռնեց Ռեյնիրայի կողմ ու սպանվեց տեղում Կրիստան Կոլի դանակով։ Բիսբերին առաջին զոհն էր, բայց ոչ վերջինը, նրան հետևեցին երիտասարդ արքայազն Լյուցերիսը, Ռեյնիրայի որդին, և Ջեյհերիսը, Էյգնի ժառանգը, էլի հազարավոր լորդեր, զինվորներ, վիշապներ կործանվեցին մի տասնամյակի ընթացքում։ Արտաքնապես Էյգն Տարգարյանը իր հոր հակապատկերն էր, թախծոտ հայացք, բարակ շուրթեր, որոնց վերևում աճում էին թեթև աղվամազերը։ Անհյուրընկալ ու ինտրովերտ Էյգնը մեծ ախորժակ ուներ, կնամոլ էր ու շատ հաճախ օգտվում էր իր դիրքից։ Դյուրագրգիր, տաքարյուն թագավորը երբեք չէր մոռանում ոչինչ ու վրեժխնդիր էր լինում հնարավորինս արագ։ Նա ամուսնացած էր իր քուր Հելենա Տարգարյանի հետ և դրակոնների պարի սկզբին նրանք արդեն ունեին 3 երեխա, զույգեր Ջեյհերիսն ու Ջեյհերան ու ևս մեկ որդի Մեյլոր անունով։ Զույգ երեխաների դրակոնների անունները Մորգուլ և Շրիքոս էին, իսկ Մեյլորի վիշապը դեռ չէր ծնվել։ Վիզերիս առաջին Տարգարյանի մահվան ժամանակ Էյգնը թագավորական ապաստարանում էր, սակայն նրա մոր կազմակերպած փոքր խորհրդին ներկա չէր։ Հետագայում Ալիսենթի հրամանով Էյգնին գտան իր սիրուհու հետ, ինչպես պնդում էր Սեպտոն Յուստասը, սկզբնական շրջանում Էյգնը չէր վառվում գահը իրենով անելու ցանկությամբ, նա պնդում էր, որ ժառանգը Ռեյնիրան է ու երկաթե գահը պետք է տալ հենց նրան, սակայն Կրիստան Կոլը համոզում է Էյգնին, ասելով, որ եթե Ռեյնիրան նստի երկաթե գահին, կսպանի թե Էյգնին ու թե նրա զավակներին։ Հենց այդ վախը համոզեց Էյգնին ընդունել փոքր խորհրդի առաջարկած թագը։ Արքայազն Էյգնի թագադրումը տեղի ունեցավ դրակոնի բույն կոչվող տարածքում։ Սիր Կրիստան Կոլը Էյգնի գլխին դրեց Էյգն առաջին Տարգարյանի վալիրիական թագը ու հրճակեց 7 թագավորությունների տիրակալ։ Թագադրումից հետո Էյգնը նստեց իր արևային կրակ անունը կրող դրակոնի վրա, 3 շրջան արեց թագավորական տարածքներով, իսկ հետո վայրեջք կատարեց կարմիր ամրոցի պատերին։ Սիր Արի Կարգիլ ուղեկցեց Էյգնին դեպի թագավորական դահլիճ, որտեղ էլ Էյգն երկրորդը իր անվամբ նստեց երկաթե գահին։ Սակայն ի պատասխան դրա Ռեյնիրան դրակոնի քարում նույնպես թագադրվեց, այս փաստը զայրացրեց Էյգնին։ Նա պնդում էր, որ Ռեյնիրային ու իր հորեղբայր Դեյմոնին պետք է դատապարտել մահվան, սակայն դրա դեմ դուրս եկավ Ալիսենթան ու իր կանաչները կոչվող պարտիան, նրանք համոզեցին Էյգնին հաշտության գնալ քրոջ հետ, իսկ Ռեյնիրան մերժեց այդ առաջարկը։ Էյգնը հայտարարեց, որ հետագա բոլոր իրադարձությունները թող ծանրանան Ռեյնիրա Տարգարյանի խղճի վրա։ Էյգնի առաջնեկի սպանությունից հետո, որի հեղինակները Արյուն և Պանիր անունները կրողներն էին, ստիպեցին Հելենային գժվել,
Ինքը Էյգենը նույնպես կորցրեց հավասարակշռությունը, շատ հաճախ դիմելով գարեջրի օգնությանը։ Դեյմոն Տարգարյանի կողմից Հարենհոլի գրավումը նույնպես մեծ հարված հասցրեց թագավորին։ Էյգենը, ով մինչ այդ պահը կարծում էր, որ քույրը վտանգ չի ներկայացնում, հասկացավ այդ վտանգի չափը։ Գորլիս Վելարիոնի զորքերը փակեցին Սևաջրի ափերը ու առևտրականներն անընդհատ գալիս էին թագավորի մոտ իրենց բողոքներով։ Ցավոք Էյգենը ոչինչ չէր կարողանում պատասխանել։ Իսկ թագավորի աջ ձեռքի Օտո Հայթաուերի դանդաղ կոտությունն ամեն ինչ ավելի էր խորացնում։ Ու չանսալով մոր խնդրանքներին, Էյգեն երկրորդը պոկում է աջ ձեռքի նշանը պապի վրայից ու շպրտում Կրիստեն Կոլի կողմը։ Սահմանամերձ ապաստարանում Կրիստեն Կոլի կազմակերպած թակարդին մասնակցեց նաև Էյգեն երկրորդը։ Լորդ Սթոնթոնի ամրոցը գրավել էին կանաչները։ Արքայադուստը Ռեյենիսը իր Մելեիս անունը կրող վիշապի վրա եկավ Սևերին օգնության ու բախվեց Էյգնի ու իր եղբայր Էյմոնդի վիշապներին։ Երեք դրակոնները իրար կպած ցած ընկան բավականին մեծ բարձրությունից։ Թագավոր Էյգն երկրորդը ջարդեց կողոսկրերը, սակայն ամենաշատը վնասվեց ձախ ձեռքը։ Այրվածքներն ու կոտրվածքներն այնքան մեծ ցավ էին պատճառել թագավորին, որ ասում էին, թե Էյգնը երազում էր մեռնելու մասին, սակայն նա չմեռավ։ Էյգնին փակ կառապանով հասցրին թագավորական ապաստարան, որտեղ վնասված թագավորը անկողնում մնաց մինչև այդ տարվա վերջ։ Նա 10 ժամից 9 քնած էր անցկացնում ու արթնանում էր միայն սնվելու համար։ Անտեր մնացած երկաթե գահն ու թագը վերցրեց Էյգնի եղբայր Էյմոնդը, հրճակելով իրեն ռեգենտ մինչ եղբոր առողջանալը։ Էյգոնի վիշապը, արյունոտ կրակը, նույնպես վնասվել էր ու որոշ ժամանակ չէր կարողանում ճախրել։ Երբ Սևերը հարձակվեցին թագավորական ապաստարանի վրա, Էյգեն երկրորդը Լարի Սթրոնգի օգնությամբ փախավ, ակնվելով որպես ձկնոր։ Սենց ձկնորսական նավով առողջացած Էյգենը հասնում է Դրակոնի քար ամրոց, որը գտնվում է Ռեյնիրայի կառավարման տակ։ Էյգենը շարունակում է գաղտնի պահել իր ինքնությունը։ Էյգենի հետ էին թագավորական գվարդիայի երկու ասպետները՝ Ուլիս Ֆելը և Ռիկարդ Տորնը, ինչպես նաև արքայադուստը Ջեյհերան ու արքայազն Մեյլորը։ Էյգենը մնաց գաղտնի այնքան ժամանակ, մինչև արևային կրակը հասավ Դրակոնի քար, ու Էյգենը նորից միավորվեց իր վիշապի հետ։ Հաջորդիվ հենց իր վիշապի վրա Էյգեն երկրորդ Տարգարյանը մի քանի հոգու օգնությամբ ավելի քիչ քան 2 ժամում գրավեց Դրակոնի քար ամրոցը։ Արյունոտ կրակը վայրեշ կատարեց Դրակոնի սար կոչվող բարձունքին, ու երբ Էյգեն արդեն պետք է իջներ ամրոց ու հաղթանակած համարվեր, նրա դեմ է դուրս գալիս Դեյմոնի դուստրը, Բեյլա Տարգարյանը, իր լուսնային պարուհի անունը կրող վիշապի վրա։ Բեյլան չէր գնացել Ռեյնիրայի հետ թագավորական ապաստարան, իսկ Էյգենի գրավման ժամանակ հասցրել էր փախնել հանգստարանից։ Լուսնային պարուհին ու արևային կրակը կռվի բռնկվեցին։ Բախման արդյունքում վիշապները սկսեցին ընկնել։ Գետնից 20 ֆուտ բարձրության վրա Էյգենը հասցնում է ցատկել վիշապից ու արդյունքում ջարդում է իր երկու ոտքերը, դրանից հետո Էյգենը դառնում է հաշմանդամ։ Միաժամանակ այս դեպքերի թագավորական ապաստարանում ապստամբություն է սկսվում Ռեյնիրայի դեմ։ Էյգենը իմանում է, որ Ռեյնիրան հետ է վերադառնում Դրակոնի քար ու հրամայում է Սիր Ալֆրեդ Բրումին դիմավորել իր քրոջը ինչպես որ հարկնեն։ Կղզի հասած Ռեյնիրա Տարգարյանին ու մնացյալ զորքին գերեվարում են։ Զորքը ջախջախվում է, իսկ Ռեյնիրային ու իր որդի Էյգենին բերում են ամրոց եղբոր մոտ։ Ոչ մի տեղ չի նշվում, թե ինչ են խոսել եղբայր ու քույր, միայն գիտենք, որ ԵԳՀ 131 թվականին Էյգեն երկրորդ Տարգարյանը հրամայում է կերակրել իր վիշապին քրոջ մարմնով։ Արևային կրակը մի քանի վայրկյանում խժռում է թագուհուն, իր որդի Էյգենի աչքերի առաջ, ով լուր ու շոկի մեջ կանգնած հետևում էր այդ ամենին։ Սակայն թագավորը չի սպանում Էյգենին, նրա համար Ռեյնիրայի որդին կարող էր արժեքավոր գերի լինել։ Դրանից հետո Էյգեն երկրորդը հրամայում է ագրավներ ուղարկել 7 թագավորություններով մեկ, որտեղ հայտարարվում է Ռեյնիրայի մահվան ու իրական թագավորի վերադարձի մասին։ Թագավորական վիշապը, ով բավականին տուժել էր այս պատերազմի արդյունքում, մահանում է հենց նույն թվականին Դրակոնի քար ամրոցում։ Ասում են, որ Էյգենը առաջին անգամ լացում էր, երբ իմացավ արյունոտ կրակի մահվան մասին։ Հետագա Էյգենը հրամայեց տուն վերադառնալու ու իր մոր Ալիսենթա Հայթաուերին միավորվելու մասին։ Նա հրամայեց նաև բոլոր գրություններում Ռեյնիրայի անվան կողքից հանել թագուհի բառը, փոխարինելով արքայադուստր բառով։ Իսկ թագուհի կոչվեց նորից Ալիսենթան, քանի որ Հելեինան մահացել էր արդեն։ Նորից վերցնելով գահը, Էյգեն երկրորդ Տարգարյանը հրաժարվեց դեղերից ու մնացած կյանքն անցկացրեց ցավերի, տանջանքի ու տխրության մեջ։ Նրա վերադարձրած կառավարումը տևեց ընդամենը կես տարի։ Թագավորական ապաստարանը գրավել էր Բորոս Բարատեոնը։ Էյգենի վերադարձից հետո Բորոսը վախեցավ, որ թագավորը կսպանի թե իրեն, թե մնացած Սևերին ու փախավ։ Թագավորը սկսեց նորից զորք հավաքել արդեն գետային տարածքներում։ Այդ զորքը ղեկավարում էին Կերմիթ Տալին, Բենջիկոտ Բլեքֆուդը և նրա քույր Ալիսանան։
Բացի նրանցից մայրաքաղաք էր շտապում նաև Հյուսիսը, Կրիգանս Թարքի գլխավորությամբ։ Թակավորին հաջողվեց ջարդել Բորոսի զորքը գետային տարածքներում, նա հրաժարվում էր հանձնվելուց ու Թայլենդ Լանիստերին ուղարկում է Էսոս զորք հավաքելու, սակայն ուշ էր։ Հենց հաջորդ օրը Էյգեն երկրորդ Տարգարյանը թունավորվեց իր իսկ համակիրների կողմից։ Դրակոնների պարը քաղաքացիական պատերազմը խլեց ոչ միայն Վեստերոսի հանգստությունը, այլ սկիզբ դրեց վիշապների կործանմանը։ Վիզերիս առաջին Տարգարյանի անպատասխանատու քայլը քանդեց մի ամբողջ մշակույթ։ Էյգոն երկրորդ Տարգարյանը կորցրել էր բոլոր ժառանգներին ու երկաթե գահի միակ ժառանգը մնացել էր Ռեյնիրայի որդին, Էյգենը։ Այսքանով ավարտվում է Էյգեն երկրորդ Տարգարյանի անհանգիստ կառավարման պատմությունը, նրա հետ ավարտվում է նաև Տարգարյան տան ամենաարյունալի ժամանակաշրջանը, սակայն դեռ շատ հիշարժան ու դաժան պատմություններ կան այս տան հետ կապված։ Իսկ այսօր այսքանը, չմոռանաք լայքել վիդեոն ու բաժանորդագրվել ալիքին, ինչպես նաև միանալ Facebook-յան մեր էջին ու խմբին հղումների նկարագրության մեջ։ Ձեզ հետ ատաներ, իսկ մենք հաստատ հանդիպելու ենք։